Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Հայաստանի նախագահի պաշտոնական քարոզարշավի մեկնարկային այս փուլում նախագահի թեկնածուներին կարելի է բաժանել 3 խմբի. ակտիվ խումբ, պասիվ խումբ և հացադուլավոր։ Իմ զրուցակիցն այսօր ակտիվ խմբից է, Հրանտ Բակրատյան, Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, Հայաստանի նախագահի թեկնածու, Ազատություն կուսակցության նախագահ։ Բարև ձեզ, ինչպես է ձեր տրամադրությունը նախընտրական։ Նորմալ։ Երրորդ օրն է քարոզարշավի, ինչ տվեց առաջին շփումը ընտրողի հետ։ Մենք շփումն ենք վերին արտաշատում, իսկ գոհ եմ։ Սովորաբար այդ պահը խորհրդանշական նշանակություն ունի։ Իսկ գոհ եմ, վարդիկ լավ ընդունեցին։ Մենք սկզբից գյուղերից ենք սկսել վաղնել, մենք կլինենք Տավուշի գյուղերից, մյուս օրը կվերադառնանք, կգիշերենք և Իջևանում արդեն կլինենք։ Գիտեք, ես այնուամենայնիվ հողի սեփականաշրջման հեղինակն եմ եղել և գյուղը, հա, հատկապես ծայրամասային գյուղը, ամենասուր կետը այսօր տնտեսությունում գյուղն է։ Եվ մասնավորապես գյուղում իշխանությունը բացարձակապես չգիտեն ինձ անելիքը, չգիտեն, ոչինչ չունեն, ոչ մի ծրագիր էլ չունեն։ Մենք գալիս ենք, ծրագիր ունեն, այլ բան է, թե ծրագիր ինչ արդյունք ունենում։ Միակ ծրագիրը իրանք ուզում են խոշորացնել։ Հստակ, դա Սերմնացույով իրանք օգնում են նրան, ով սերմնացույ է բերում, ոչ գյուղացում։ Վարլիկով օգնում են նրան, ով վարլիկ է բերում։ Մենք գրում են գյուղում դարասում ենք, որ օգնություն կա, օգնություն էլ կա։ Եթե օգնող պետություն եք, այդ փողը հավաքեք, ոչ վարլիկ տվեք, ոչ սերմնացույ, ասեք ամեն մի կիլոգրամ խաղողի մտերած դիմաց պետությունը տալիս է բոնուս կամ հավելավճար 15 դրամ։ 15 դրամը գրպանտան։ Չէ, օգնել նախաղ Ինչպես վարվել գյուղատեսցրում, մի սորացեք, իրացման խնդիր դուցեք, օգնեք իրացմանը, վերջ, դուք կարծում եք վարելիքով օգնելով օգնում եք գյուղացուն, օգնում եք վարելիք մատակարարող են, նույնը պաղարտանյութը, հատկապես պաղարտանյութի պրոբլեմը։ Դե ինձ թվում է անում են այն, ինչ կարողանում է անել կառավարությունը, պարոն Բակրատյան, ձե բյուջեն էլ ասեք, այսքան փող եք տալիս, այս ձևով ծախսեք, չէ կարողանում, չեն ընդունում, այստեղ կա նաև այն, որ իրանք ուզում են օգնած լինեն ոչ թե գյուղացուն իրականում, իրանց ընկերներին, սա կա։ Լավ, գյուղում քարոզարշավ սկսելը ուներ կոնցեպտուալ նշանակություն։ Որովհետև ես սկսել եմ հողի ռեֆորմից, ես գնում եմ այդ գյուղին հարցնում, այ դուք դժգոհ եք եղել, ես գիտեմ, որ դուք ինձ կարող գուցե չեք սիրում նույնիսկ ինչ որտեղ ատում էիք 15 տարի առաջ։ Ինձանից հետո, մեզանից հետո ձեզ որևիցե մեկը, որևիցե բան տվեց, պատասխան ոչ։ Այսինքն քաղաքում ձեր ասելիքը կփոխվի, քաղաքում ուրիշ նշանակի։ Քաղաքում մենք ասենք Այն հիմնական թեզը, որը զարգացված է տնտեսական ծրագրի մոդելում, Էրիկ մի լրագրող շատ լավ անվանեց, դարձ ի շրջանս յուր։ Մոդելիությունը որն է, ինչ են կոչում սոցիալական արտադրություն, մտնում ես փոքր բիզնես, անխտիր բոլորին ազատ մուտք ունեն, փոքր բիզնես, պետությունը երաշխավորում է, ասում է վարկերի տոկոսը ես կմարեմ, մտի միայն գործ ստեղծի։ Փոքրում հարկվում ես 30% միջին հաշվի քիչ, քան թե ավելի խոշորում։ Փոքրից ուզում ես անցնել միջին, այստեղ մի 15% ավել ես հարկվում, անցնում ես միջինի դաշտ, ես որում հարկերը փոխվում են, պրոգրեսիվ եկամտարկ, պրոգրեսիվ շահագործարկ և պրոգրեսիվ շրջանառության արկ, ավելացված արժեքի արկը հանում ենք։ Միջինից անցնում ես խոշոր, նաև որ խոշորին արդեն գլխատելու է դառնում։ Չէ, չեմ գլխատում, խոշորը արդեն ճնշումը մեծանում է, խոշորն ինքը դրանից հետո ուզում է բաժանվել փոքրերի, այսինքն դարձ ի շրջանս յուր։ Լավ, երբ ասում եք միլիարդ ունեցողի պիտի 95% մոնոպոլիա, ոչ թե միլիարդ, մոնոպոլիա ունեցողի, միլիարդատեր եղեր իշքան ուզում ես, ուզում ես 10 միլիարդ ունեցի, աշխատի, բայց եթե դուք ունեք մոնոպոլիա և որը արդարացված է, այսինքն չարդարացված մոնոպոլիա չի լինել, բայց մեր սահմանադրությունը թույլատրում է մոնոպոլիաներ լինեն, կարող է լինել բնական մոնոպոլիա, օրինակ կարող է պատահի տորֆի մի հանք ունենք, մի տեղ է տորֆը և այդ մեկն է շահագործում, այս դեպքում բանի շահութարկը 20%-ից կարող է բարձանալ մի թվի, որը գտնվում է 50-ի և 95-ի արանքում, մենք սա ենք ասում։ Պարոն Բակրատյան, այն բարեփոխումների կոնցեպտը, որ դուք առաջարկում եք, իմ ձեռքի տակ էլ կա, պիտի ընտրողը այս թղթով առաջնորդվի, այս ծրագրով առաջնորդվի, ձեզ ընտրելիս, դե պիտի հաշվի առնի նաև Հրանտ Բակրատյան տարիների կենսագրություն, քաղաքական կենսագրություն, աշխատանքային գործունեություն, այսօրվա քաղաքական դիրքորոշում, դուք երբ որոշում կայացրեցիք նախագահի թեկնածու դառնալու։
Հստակ այդ որոշումը ինձ մոտ հասնացավ սեպտեմբերի վերջ, օկտեմբերի սկիզբ։ Եվ ես այդ մասին ասացի իմ ընկերներին, ասացի այսպեսի մտադրություն ունեմ։ Ընկերները ասացը քաղաքական քննարկում է եղել դրա շուրջ։ Չէ, ես խոսեցի այդ մասին, այն ժամանակ խոսեցի երկու անգամ է խոսակցություն եկել, մեկը ՀԱԿ-ի ֆրակցիա, մեկը ասենք հանրապետության առաջնորդ նախագահի հետ, ասացի որ նման հնարություն կա։ Ինչով հիմնավորեցիք, եթե գաղտնիք չի։ Ինչ։ Ինչով հիմնավորեցիք ձեր այդ առաջարկը, ձեր թիմակիցների։ Ես անկեղծ եմ ձեզ ասում, որովհետև ես գտնում եմ, որ հնարավոր է, այդպիսի խոսակցություն ինձ հետ եղավ, որ նախագահն առաջի քննարկում էր, ինքը առաջադրվի, չառաջադրվի։ Ես բացառում էի, որ միլիոնից որից է մեկը չառաջադրվի։ Բացառում էի։ Եվ ես հիմա ճիշտ եմ։ Իհարկե, գործողությունները այնպես չեն լինում, որ մենք բանանենք, առայժմ դիտարկենք իմ պարագան ինչպես 2008-ին, բայց այդպես կա։ Բոլոր տեսակի նորագույն հարցումները, նույնիսկ կայքերում, որ դնում են, շատ բարձր վարկանիշ են ցույց տալիս։ Իհարկե, դա փոխում են, իդեպ օգտվել վարձ ասեմ, իրենց մարդն ունեն, որը մի գիշերվա մեջ 2%-ը դառնում է 52%։ Այդ հասկանալի է։ Նման թե արկածախնդիրների մասին դուք 100%։ Չէ, չէ, հարցմանը չեմ վստահում։ Այս քայլերին, որ ամիջապես տեստում են, որ բարձրանում է, ամիջապես, ասենք մեկը իրենց մարդը 2% կարող 52 լինի, որպեսզի թույլ չտան լուրջ առաջընթաց, հատկապես իմ կարծիքով երկու տեխնացու դեմ շատ ուժեղ պայքարում են, հա, ես պարզ եմ, բայց ես իրենց թույլ տվականներ չի ասեմ, ես ոչ մեկի անուն բացի գործող նախագահի չեմ տալիս, ծա սկզբունքը մեր շտաբի համար, անուն չենք տալիս, հիմա, եւ իրոք, Անկախ ելքից ես իրենց ասում եմ, որ այդ ժամանակ ինձ ասվում էր դե շանսերը գուցե մեզ չլինեն հաղթանակի։ Ասում եմ, մենք իրավունք չունենք, այսպես ասեմ, առանց տեխնացիայի թողնել մեր ընտրազանգվածը։ Մեր լիբերալ ընտրազանգվածը հիմնականում։ Եվ ես հիմա հասկանում եմ, ինչքան ճիշտ եմ վարվել։ Միայն երկու հանդիպումները մեր մտավորականների հետ կամ նույնիսկ տարբեր կազմակերպությունների հետ մենք այնքան մարդ ենք մոտենում, ես ասեմ 100, դուք ասեք 1000, հայտնի մտավորականներ, հայտնի հրապարակախոսներ, որ վերջապես իրենք ընդդրություն ունեն։ Այսինքն չի կարելի այդ ընդդրացակվածը թողնել։ Ձեր առաջարկը բանավեճի բերեց, թե չէ։ Ինչ մակարդակում քննարկվեց, որովհետև ինձ կոնկրետ ինձ համար մի քիչ անհասկանալի է այսօր ՀԱԿ-ի пассив դիրքը ձեր առաջադրման նկատմամբ։ Հա, ՀԱԿ-ի, չէ, սպասեք, բոլորը շատ հաճախ ասում են, ինչու ՀԱԿ-ը ամբողջությամբ Բաղրատյանին չի օժանդակում։ Լսեք, ես այս անգամ դրել եմ որպես ազատական գործիչ։ Եթե նայեք այս 100 քայլը համատեք նախկին հետ, բացառված են գրեթե բոլոր ոչ ազատական բնույթի կետեր։ ՀԱԿ-ի մեջ շատ էին նաև ոչ ազատական կուսակցություն։ Ես լիովին հարգում եմ այն կուսակցանը, որն ասում է, գիտես, ես ՀԱԿ-ում հարգում էի Տեր Պետրոսյանին։ Այստեղ չեմ կարող, ես ալ Հայաստանն եմ։ Նա ասում է, ՀԱԿ-ը իշխանությունը կազմականդելու համար էր։ Այստեղ արդեն գաղափարական մոմենտ եք դուք մտցրել, որովհետև այդ էտապը մենք անցանք։ Այստեղ ես շատ բնական եմ համարում, որ ոմանք մի կողմ են քաշվում։ Նրանք էությամբ չեն եղել ազատական։ Որպես կանոն, ազատական բնույթի գործիչները օժանդակում են։ Մի կողմ քաշվելու տակ կարող ենք նաև դիտարկել, թե եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ռիսկ չարեց մտնել ընտրապայքար, Հրանտ Բաղրատյանը ինչու պիտի ռիսկ աներ։ Կարող է դեպս, կարող է դա հետ պահել մարդկանց։ Դա կարող է պատճառ լինել այսօր ձեզ չաջակցելու շատերի կողմից։ Ես ես նորից մոտիվացիան ասացի։ Լևոն Տեր-Պետրոսյանը բարձրացրեց հսկայական ալիք շարժման։ Այս կամ այն պատճառով իշխանությունը չհաջողեց վերցնել։ Ասել, որ դա իզուր էր, ամենևին չլներ է շարժումը, այսօր քաղաքացիական ակտիվությունը չլինի։ Այդ նույն քաղաքացիական նախաձեռնությունը, որ սա ակտիվ նույնիսկ տեխնացուն են առաջարկել, այդ շարժման պրոդուկտ է։ Հիմա, այն բացի դա, գործող իշխանության հաջողվեց չզիջել իշխանությունը, բայց մենք ազդում ենք։ Չկա մեկը հանրապետություն, որ ժխտի։ Եթե էական մի փոքրիկ քալինային ռեֆորմներ ուղղությամբ վերցրել են մեր ծրագրից, հաճախ, չեմ ասում 100%-ով, բայց համարյա թե 100%-ով։ Մենք այնուամենայնիվ ստիպում ենք դրա վրա ազդելու։ Հիմա դժբախտաբար դեռ իշխանություն չենք։ Հիմա եկել եմ դառնալու իշխանություն։ Բայց այս անգամ արդեն, այս անգամ ես չեմ կարող անկյունակարը դնել կազմականդել իշխանության։ Մենք պայքարում ենք դրա դեմ։ Բայց այս անգամ անկյունակարը ես չեմ կարող նախև առաջ մինչև կազմականդելը դնել գաղափարախոսություն։
Եվ սա է իրեն ազատ Հայաստանի տեսլականը, որը տնտեսապես ես տեսնում եմ նաև ազատ, առաջարկում եմ ծրագրերը։ Եվ դուք երևի ճանաչել եք մեր քաղաքական ծրագրերը։ Ես հակիրճ ընդամենը 10 կետով, որոնք ասեմ շատ ցնցող դեր են ունեցել մարդկանց մոտ, որովհետև 10 կետում ես լուծել եմ առանցքային հարցերը պետության, 10 առանցքային հարց, այդտեղ չհավակնելով ծրագիր գրելու։ Որովհետև ես չեմ սիրում երկար-երկար բլա-բլա գրել, ես ծրագիրը չեմ համարում երկար-երկար շարադրանք, ես ծրագիր համարում եմ փող կապակցվածությունը, ռեսուրսային մասի, ելքային մասի և մուտքային մասի։ Սազում կարծում եմ հիմա շատ ուրջ են քննարկում, որովհետև ես դա տեսնում եմ այն հարցադրումներից, որին ծանում են տարբեր մտավորական խմբեր, տարբեր քաղաքներ, գյուղեր, այո, գյուղերում էլ կարող եք այսպես բաներ խոսել, գյուղերում էլ կարող եք խոսել դատական համակարգից, որ չի ստացվում, կարող եք խոսել սահմանադրությունից և այլն և այլն։ Եվ ես կարծում եմ որոշումը ճիշտ է, լիովին արդարացված էր։ Պարոն Բակրատյան, ձեր առաջադրմանը նպաստել է քաղաքական կոնյուկտուրան, այսինքն թեկնածուների առաջադրման այն մթնոլորտը, որ ինչ-որտեղ սպոնտան ձևավորվեց, Բարգավաճ Հայաստան կուսակցության չմասնակցելը, հակի հրաժարվելը, դե դուք նախապես էիք հայտարարել, դա հասկանալի է։ Այսինքն այդ առումով այո իհարկե է նպաստել։ Հիմա կոնյուկտուրան ձեզ նպաստավոր է, այն թեկնածուական այն թիմը, որ մասնակցում է այսօր ընտրություններին, դուք սա ամենանպաստավոր իրավիճակն եք համարում ձեզ համար։ Գիտեք, երևի չէ, եթե երևի ճիշտ կլիներ, որպեսզի այն քաղաքական հիմնական ուժերը, որոնք համարում են հիմնական ընդդիմադիր ուժեր իրենց այսօր, կամ ախր ընդդիմադիր չեն համարում, որ ես ասեմ, մասնակցեին, այդ դեպքում ինձ համար կլիներ իդեալական կոնյուկտուրա, բայց այն ամենառ ինչ որ կա։ Ինչ որ կա, դուք երյակը նկատի ունեք, ես բացում եմ մի քիչ փակագծերը։ Այո, ես նկատում եմ, որ գործնականում կա 3-4 գուցե, բոլորին հարգում եմ, բայց ասենք արդեն տեսնում ես, որ մեկը երկուսը անհասկանալի էր ինձ համար, ասենք դնել 3 ժամ հետո հայտարարել, որ հեսա հանում եմ, արդեն հստակ մենք գիտենք առնվազն մեկ թեկնածուի, որը պարզապես իշխանությունների պատվերն է կատարում, սա ենք տեսնում։ Մյուսներին և ովքեր որ դնում են, հացադուլ են հայտարարում, ես հարգում եմ, իրենց իրավունքն է, որովհետև ընտրել են պայքարի այդ ձևը, այդ ձևն են ընտրել։ Դե ձեր հասցեին էլ կա արդեն վերլուծություն, չասեմ որոշակի այդպիսի հայտարարություններ, որ Հրանտ Բակրատյանն էլ իր հաշվարկն ունի այս ընտրություններում։ Իհարկե ունեմ, իմ հաշվարկն է հաղթել, բայց անկախ ամեն ինչից ամենակարևոր խնդիրը ես այսօր արդեն լուծել եմ, այսօր այդ լիբերալ ընտրազանգվածը ունի թեկնածու, ինքը չի կորի այս ընտրություններից հետո։ Իսկ այն, որ ինքը 17-ին էլ ներկայացված կլինի պարլամենտում, ես ձեզ վստահ ասում եմ, լավ, ինքը 18-ին էլ կմասնակցի, եթե սա չլիներ, 5 տարի հետո հիմնական պայքար իշխանության համար գնալու էր հանրապետության 2-րդ և 3-րդ նախագաների միջև։ Իսկ այն, որ Բակրատյանը ոչ նախագահի պաշտոնում, իշխանության վերադառնալու հայտ է նաև ներկայացրել այս առաջադրմանը, այդպիսի բան չկա, ես ձեզ մոտ եմ, ես հայտարարում, նման խոսակցություն չկա, նման պայմանություն չկա և նման բան չի լինելու։ Ես ուզում եմ սա նաև այսպես ավարտել, ասենք քրախապատայ մի տարի երկու տարի անցնում է, Հայաստանում ջրեղեղ է ստեղ սկսվում, չէ, եթե այս իշխանության հետ ես աշխատեմ, ես ես ասել եմ միայն որպես պահակ, ինչ է առումով պահակ, որ նշելով նշում եմ դա փաստը, որ մի կողմից դա պաշտոն չի պահակը, մյուս կողմից էլ դա նշան է այն բանի, այո, որ ես հավանում եմ իշխանությունը լուրջ գործեր անում, ու պաշտոն իրենց հետ այդպիսի թեմա այսօր չկա ու չի լինի։ Հակի հետ ջրբաժան է դրված, պարոն Բակրատյան։ Չէ, առայժմ ջրբաժան չկա, բայց հակը ինքը պիտի որոշի ինչ է ուզում անել, գաղափարապես ինչ է իրենից ներկայացնում, ինքը պիտի գար, օր պիտի գար, որ Տեր Պետրոսյանը պիտի հեռանար։ Դուք այդ որոշումների նկատմամբ ձեզ պարտավորված զգում եք, հետագայում ինչ որոշում էլ կայացնի հակը։ Իհարկե, բայց հիմա Տեր Պետրոսյանը չկա, կամ ուզում է կողքից կանգնել, ես դեմ եմ կողքից կանգնելու, այնքից ասած, որովհետև դրանից հետո հակը պիտի հավաք որոշ, հրապարակային քաղաքական ուժը, որն է գաղափարների հիմքը, ինչպես են կառավարվում, կարող են կառավարվել բանավեճով, կարող են կառավարվել ինտրիգներով և այլն, այս բոլորը պետք է հասկանա, այս բանը պետք է գար հակ,
Հակի առաջնորդը, որը հիմնադիրն է շարժման, ինքը գնացել է։ Նրանից հետո եղածը գուցե ֆորմալ նույնիսկ անվանվի հակ, բայց բովանդակությամբ չի կարող հակ լինել։ Եվ դա շատ բնական է։ Տեղի ունեցածը քաղաքական սխալների հետևանք է, մենք մի քիչ գլոբալ դիտարկենք։ Այնինչ այսօր գոյություն ունի քաղաքական իրականությունում, չարաչադրումները, քաղաքական պայքերից հետ քաշվելը, դա հաշվարկի հետևանք չի, թե քաղաքական սխալների հետևանք։ Չէ, չէ, ես իմ անալիզն ունեմ, ես ասենք, հակը երբեք էլ ինքը այդպես անալիզ չի արել, ներքին փաստաթուղթ չկա, ինչն էր սխալ, ինչն էր ճիշտ։ Դե գոնե մի քանի բան նշվում է այսօր, որ մենք այն ինչ որ անում էինք այն ժամանակը ցույց տվեց, որ պետք չէր դա անել։ Մի բան ես արտահայտվում էի, որ հետևելը, չէ, գիտեք ինչ կա, ես գուցե պետք էր մինչև վերս գնալ։ Մի բան ես հստակ արտահայտում էի, որ հակը պետք է կարողանա ֆորումի ձևով աշխատել։ Նպատակս էր, որ սա լինի առաջին քաղաքական ուժը Հայաստանում, որը գործողություններ անում է ունենալով հստակ մեխանիզմ ու նախորդ կարողանում է մարդկանց հարցնել. Դուք ինչ եք մտածում, ինչ անենք։ Երբեմն էպիզոդիկ հաջողվեց, բայց այդպես էլ չհաջողվեց։ Հակը չկարողացավ ստեղծել մի բան, որը իր արդեն ծնում է մեկ այլ բան, որը ծնում է մեկ այլ բան, եւ այսպիսով ընդգրկում է ամբողջ հասարակությունը։ Հասավ հսկայական թափի, Մի պահ իշխանությունը պարզապես պետք էր վերցնել։ Եվ եթե վերցնում էինք, Խնդիր չկար։ Դուք վերցնելու կողմնակիցների թվում էիք։ Չէ, պարզապես գնալ եւ վերցնել։ Դա ես կարող եմ ասել, դա փետրվարի 26-ն 2008-ի։ Դա փետրվարի 28-ն էր, մենք հավաքվել ենք, ես էլ եմ այնտեղ եղել եւ որոշում եղել, որ ամեն ինչ պետք է լինի քաղաքակիր ձևով։ Մենք համբերեցինք մոտ 1 տարի քաղաքակիր ձևով, բայց հետո արդեն հակի ներսում առաջացավ տեսակետների տարակարծումը, առաջացավ։ Բաստամրապես մենք ֆորումը ձևով շարունակում ենք աշխատել, մարդկանց միտինգն ենք գրավիրում, ինչ նպատակով, թե չեն գրավիրում։ Եվ ինչն է այս ամենի նպատակը։ Ինչ որտեղ ես գտնում եմ, որ պահը կորցվեց։ Մայվի մեղքը կա այդ գուցե։ Իմ հնարությունը սամանային փորձում էի ազդել, բայց այդքան սկզբունքային չեղա մինչև վերջ։ Հիմա դուք այդ թևից աջակցության կարիք զգում եք, թե ոչ։ Գիտեք, դրանք իմ ընկերներն են։ Ես նաև պետք է աջակցում եմ, ես ավելի շատ մեծ մասը ի վերջո այստեղ են։ Թույլ տվեք այդպես ասել, մեծ մասը, հա, մարդկանց թվով, կուսակցություններն էլ կաճեն, կան կուսակցություններ, բայց օրինակ մարդկանց թվով, օրինակ նույն հակի այսօր հիմքը կազմող կուսակցություններից մի քանի տարածքային կառույցներ այս կողմն են։ Միակ բանը, որ ես չեմ կարծում, որ ճիշտ է, ես կոչ կանեի, օրեցօր ես այս ինտերվյուն տեսնում եմ, հակում շատ երևելի դեմքեր կային, հակում կամ նախկին հակում, այս ինտերվյուն, որ պարզ է, էլ մրցակցություն չկա, եւ այլ շատ լավ մրցակցություն կա։ Այսօրվա նախագահ շատ լուրջ պրոբլեմներ ունի ընտրվելու։ Մենք դա տեսնում ենք, թողան ծանոթանան մեր հարցումներին, որ մենք ենք անում։ Այդ կայքերում տվող ամեն մի, չեմ ասում բոլոր կայքերին, բայց ամեն մի հեքիաթին մի հավատացեք։ Եվ լավ կլինի, գոնե չեն օգնում։ Այս ընթացքում կարաջարկեի, կոչ կանեի, դա իրենց իրավունքն է, բայց ես կարող եմ կոչանալ, ձեռնպահ մնան ինտերվյուներ տալուց։ Այսինքն չխանգարը։ Ես չասեցի այդ բառը։ Պարոն Բաքրացյան, դուք երյակի միավորման շանսեր տեսնում եք հնարավորություն։ Ինչու ոչ, սկզբունքորեն կարելի է քննարկել։ Դուք էլ եք պնդում ձեր ծրագրի շուրջ միավորվել։ Ձեր առաջադրման շուրջ։ Գիտեք, ես ուզում եմ շատ պրոֆեսիոնալ ասել, թող ոչ ոք չնեղանա, սկսած հանրապետության նախագահից։ Եթե այսօր հրապարակում կա միած ծրագրի, դա Բաքրացյանի ծրագիրն է։ Ես թող ինձ չաս, ես մյուս ծրագրերին չեմ անդրադառնա։ Բայց եթե դուք մի տեղ եք տեսնում, որ այդ մարդը հեղինակն ասում է, որտեղից կվերցնի փողը, ոնց կբերի բյուջե, հետո նոր սոցիալական խնդիր կլուծի, ես ձեր երկու ձեռքս կբարձրացնեմ վերև։ Կան ծրագրեր, որոնք շահադրված են, ասենք, ջուրը կլինի ձրի 5 տարի, բժշկությունը կլինի, չգիտեմ, ձրի, այսպես ոչ, իրանք աշխատատեղ են բոլորը ստեղծում, ես աշխատատեղ չեմ ստեղծում։ Ես գիտեմ ինչ բանա Հայաստանը, այդտեղ արդեն լիբերալիզմ ու սոցիալիզմը կապ չունի։ Ես գիտեմ պրոֆեսիոնալ ինչ բանա, ինչ նյութ ունենք այսօր, եւ նյութից ինչ կարող եմ սարքել։ Շատ ինձ կներեք, էլի, նույնիսկ իշխանական տեխնացում չունի դա։ Կա իր ծրագիր, ես ընդունում եմ, որ նա ծրագիր ունի տարբերություն միջների, այսինքն ցանկությունների շարանը ծրագիր չէ։ Ցանկությունների շարանը ծրագիր է դառնում, երբ որ ասում ես լավ ռեսուրսներն են, այսքան են, հիմա տեղավորվի ցանկություններով այսքան ռեսուրսի մեջ։
Այսինքն, եթե մեկը կամարի, որ բանավիճելու ծրագիր ունի, խնդրեմ, նույն Հանրապետության նախագահին, ես մի անգամ հրավիրում եմ բանավիճի։ Թոքա ասի, դու ես բյուջեն չես ստանա, ես կզբի բյուջեն եմ ստանում։ 105,000 աշխատատեղ էր ստեղծում, 2007-ը թվին, 23%-ից աղքատությունը դարձնում էր 11%, աղքատությունը դարել է 35%, 103,000 աշխատատեղն էլ ես նարում եմ զբաղվածների թիվը, չի ավելացել, չէ, ասենք ավելացել է, 1,085,000-ը դարել է 1,135,000, բայց նույն վիճվարությունը ասում է, որ վերացել են այն աշխատատեղերը, որոնք ստեղծել էր Ռոբերտ Քոչարյանը, և դա բնական է, նա շինարարության մեջ աշխատատեղ էր ստեղծել, շինարարությունը այսօր չկա։ Ես էլ կարիս եմ ասելու այն կերներ, մեզի կայուն աճ է պետք, կայուն այնպիսի աճ է, եվ որ Բագրատյանը կամ նվեր մնացակայանը իրենք են ստեղծել այդ աշխատատեղը։ Դուք առաջարկում եք տնտեսության դիվերսիֆիկացում, այո, որը առաջարկում եւ անում է կառավարությունը։ Կառավարությունը չի անում, կառավարությունը ասում է, ես դիվերսիֆիկացում եմ տեսնում, շինարարությունը վերացնում է, ֆինանսական ոլորտն է զարգացնում, հետո կառավարությունն ինքն է անում։ Ես առաջարկում եմ ավելի լայն դիվերսիֆիկացում, ու դա կառավարությունը չի անում, դա մարդն է անում։ Սա տարբեր մոտեցումներ է։ Սկզբունքային տարբեր։ Ես այդ զրույցը խոստանում եմ շարունակել ձեզ հետ, արդեն տնտեսություն, դիվերսիֆիկացում, բյուջե, դուք ինչպես եք ծրագրային հենքի վրա պատկերացնում այդ բոլորը, այսօր բավարարվենք ասվածով, ձեզ հաջողություն մաղթենք ընտրողների հանդիպումներում։ Ուրեմն մենք միս հանդիպում կխոսենք նա մասին, ինչի մասին ամնաշատն եմ ուզում խոսել, տնտեսական հարցերի մասին։ Ես դա որպես յուղոտ պատար թողեցի հետո, որպեսզի ամբողջ ժամանակը նվիրենք դրա։ Դուք լավ եք, ձեր աշխորժակը սսպել գիտեք։ Շնորհակալություն։ Արտազրույցներ եթերում, այսօր իմ զրուցակիցը նախագահի թեկնածու Ազատ Հյուսիսակության նախագահ Հրանտ Բակրատյանն է։ Աջակցություն։